Ունեի տանկյան վարուսի տեստեն քանի ավտո կարտիկներես։ Չէ, թե ինչ է, չէ, ցտես արդել եպքի եմ։ Դա կոնես խաթի մոդը բայ իշնիմ, բախ բանը մանեմ քեմենք։ Մինա շուտ գաս։ Սայլյան, լսում եմ, պարոն մայոր։ Ինչ եք անում, հազարություն ավարտեցիք։ Հա, գնացի տետրը տվեցի, հիմա վերադառնում եմ Զորամաս։ Ինձ էլ կտանես Զորամաս, որովհետև ես էլ գործերով եմ եկել, ինձ էլ հասցրու։ Գնացինք։ Տեղին իմ ներվես էտ խաղա։ Պիրում։ Պիրում չկա։ Դը չկա չկա ինչ են եմ է։ Հանա դեր ավելի, եսի մորա գրացի հետի ավել գիշ գիշը։ Տղեքն էլ կուքանուկ էթանք, հետի մկա ես իմ դու առակաց է, տո դոր գուզա թողետա է, իտոր խավեսն չկա։ Մերը դավ է։ Տղեք, ես մալ չայրի, պտի ես ենք ոտ ամբարձում ինչ չկա։ Պիրում, իսկ եթե մի քիչ էլ մանգանք։ Պահ, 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 էյդյանի դու չես զում ասես, հա, էր էլ վերևներին։ Չամշայան, ես ոչ մեկի ոչ մի բան չեմ ասում, ավելի ճիշտ էլ չեմ ասում։ Արդը ճան մի քիչ արագիշի էլի։ Սերտիկ, ունեց արտակման։ Չէ, պարոն կապտան։ Նստի մեքենան։ Ասում եմ, նստի մեքենան։
սերժանտ Մինասյան, որտեղ է եղել Մինասյան։ Լավ։ Գասպարյանին կամ Վարդանյանին ասա թողգայի մոտ։ Անկամ Մինասյանին ասել եմ, որ պետք է օրնակելի ջոկի հրամանատար լինի։ Իսկ ինքես քան ասելուց հետո թողում ու ինքնակամ լքում ես զորամասը։ Ես ոնց հասկանամ, Վարդանյան։ Մենակ դա չի, պարոն գնդապետ։ Ջոկի հարձակման պարապմունքների ժամանակ Մինասյանը հեռախոսով նկարում է, թե ոնց են տղաները զենքերով զավզակություն անում։ Իսկ Ջամշայանը երգում է։ Ես չեմ լսում, Վարդանյան։ Ես ինչ անկարգություններ է, ինչ ինձ ձգած չեք պահում ձեր սերժանտերի։ Ինչ այս նորից սկսեմ Մինասյանով զբաղվել է։ Ոչինչ, հեսա գավ բախտից կգա, կտեսնի ծառայությունը որն է։ Թողնել։ Պարոն լեյտենանտ, Մինասին են կուբախտարը։ Դու ինչ գիտես։ Դե զանգեցին Վարդանյանին, նսեցին։ Պարոն լեյտենանտ, մեր բանել կա։ Ասա, ավելի ճիշտ չկա, համբարձումը չկա։ Ինչա նշանակում չկա։ Դե ես իմ սաղտեղը նայել ենք, չկա։ Զորամասի տարածքում նայել եք։ Հա, ամեն տեղ նայել ենք, չկա։ Երանի ինձ։ Լավ, Փիրում են, տղերքին ասա, ամբողջ զորամասում մետ ման եք գալի համբարձումին։ 10 րոպեից ինձ կգաս կասես, գտել եք թե չէ։ Լսում եմ։ Գնացի էր ամանատարի մոտ։ Հա, գնացի։ Հետո։ Ասացի, որ չես ուզում նախագծեր անես։ Չէ, չասեցի։ Նախագծելու եմ։ Ուղղակի առավոտը մի քիչ ջղայնացած է, դրա համար տենց ասի։ Ես ինչ կարամ պիտի անեմ մեր զորամասի համար։ Ուղղակի ասացի, որ տեղս փոխեն։ Ուշկետից ուրիշ տեղ տանեն։ Ինչի՞։ Այնտեղ ինձ անընդհատ թվում է, որ էստա պիտի մտնեն, ինձ պատված են։ Իսկ ինձ ուրիշ բան է թվում։ Շո, ախպեր, այսօրվանից չայնի մտնում եք ըմբես իշխոր առաջ։ Դե գիտեք, էլի առաջվա ճանճիգյարն է։ Չէ հա, լուրջ Մելո ջան։ Ա, լուրջ։ Էլի դրամար էստեղում մտի մաղարիք են եկցո։ Բայց նայեք ճարիտավորվիք, էլի սիրուն շնորհքով ակուրատնիկը մտնիք, ձեր առևտուրը կենեք, վերջում կսեք շնորհակալությունը դուրս կուկաք, հասկացանք ձո։ Հա, Մելու ջան։ Բայ ես մեռնեմ քո ջանին, Մելու, ես ինչ ուժեղ տղա ես դու, հա։ Ձո կագո, ձո կարակածին հետ կան կեղծավորել ձո։ Կեղծավորը լավ է։ Դու է գիտես, չէ ինչ ստրաշնի տբերեն սրանք։ Ես գիտեմ վերջում ոդների ստագնելի սրանք պիտի փորեն։ Էլի դուք է պիտի գնիք նույն փոսը։ Ու չմոռանաք, փոս փորող էքսկավատրչիկի փողը միշտ ինքն է տալիս։ Արի պետո։
Ո՞վ է։ Փիրումյանն է։ Արի։ Թույլ կտաք դիմել պարոն լեյտենանտ։ Հա, չեք գտել էլ։ Ոչ մի կերպ։ Ոնց է առաջ։ Լսրանն այ։ Վայ համբարձում, համբարձում։ Տեղա գտել քնելու։ Համբարձում։ Այդ դա համբարձում էլ զարդի։ Որ հելա տեսա Հակոբ ջան, դա չէ ծվեն-ծվեն եմ անել։ Դո դե վեր կա ծարա, քո հետ է։ Ինչ է։ Այդտեղա։ Տղեր կնգելես ավ զորամասով քեզ են մանգալի, դու եկել ես քնել ես։ Բա ինչ անեմ, լեյտենանտ ջան։ Ոսում եմ, բա ինչ անեմ։ Բա էտը։ Բա բայց ցաղ գիշեր չեմ քնել, ջան, լեյտենանտ։ Ինչի՞ չէիր քնել այդտեղա։ Խա ճիշտ է քսա։ Մեքենի բաժակով էր խմե, այդ չկրծավ քնել ցաղ գիշեր։ Էլի սկսվա։ Էլի չկսվա, բարո։ Եմ անո արաբի ողր ավե ջոնը հասկանում ես ապե իսկ կոնից ու՞նջ եմ ասում քեզ ապե եմ ախ ավելի հեշտեր քանի մայդ եւ հետո լելը դիտես դու ժբարո բան ապե ցողորը հետեւի ցնգո գնա արի գնա շտո բարի գնա պահեստի ցորը դժվար բան էլի ապե ջան արա չեմ կարող արա չեմ հասցնում արա չեմ գնահատում էլի մարդու քարա ես զարմանում եմ ձեր վրա ո՞նց կարելի արա այդ պաշտորը չգնահատել հա Աներ, ինձ տնական ուտեստներով լի կապոց են ուղարկել։ Հար ասոտ տուլի կելի կո յուրդը չէ բլի, տնական ուտելի ստիրով լի կապոց որն է, հարա։ Ալես կում արի, հարա, բացենք տրոք ես ինչ ինչ ինչ, հարա։ Ճամշյան, եստեղ չպացեք, խոսակցությունը բերեք ձեր վրա։ Արա այ չարավտանեմ ձեր վրա ու պետի խոսա, ես Եփրետով մարդեմ իրա ու կունեմ բացեմ, ու ձեր նման շարքային չեմ, հարա։ Բացենք տրոք հլը։ Փո, հարայ սիշլավ։ Ջամշան, քեզս էստեղ բանա պետք չի։ Հետո թող մնացականը բացի։ Վերջ-վերջո էսի իր արկնա, չէ՞։ Մեր մեջից կոչումով բարձրնովա։ Բարձի որ ես։ Ով պետի բացի, բարձի որ կոչումով բարձրը։ Դու ի՞նչ գուզեք երեք բե։ Արատենում ես մնա ժանաբեր։ Տենում ես իշ քո ճուզող ունեմ, ապեր։ Ապեր մենակ դու ես անձի լավ հասկանում, լուրջ եմ ասում, մնա ժանաբեր, հա։ Լավ, հələ բացեք տենակ, ստե ինչ ուտի ստիրով լի կապոս կա ապեր։ Ոխ այ արա վախ, ես իշ քեֆ ենք արել, արա մնա ժանարա, ես ինչ արա, վայ քո չարը դա։ Ոխ, ոխ։ Արա տենոս զերո ոչ չորի բանի մածուն չեն ուղարկել։ Արա, քեզ ու կարաչ թողի, որ ես քո հետ եմ, քեզ ոչ մեծ չի կարաչ թողի արա։ Հիմա ես մի կանոն տանը պահում ես ապեր։ Հինա ոչ մի նաստաստե ոչ էլ ապեր։ Տենում ես ի՞նչ ժամանակի մինասին տարա ու բա։ Արա, շի կարելի դու խորբանայ վրա ուրա խանան։ Արա, ոչ է սամոս աստելնելու ապեր։ Տենում ես մնա ժանա, ոնց եմ այդ հարցերը սաղ լուծե ապեր ջան։ Հիմա մնում է քեզի դու ես տոնես պահես բրծավ գնաց ավեր։ Մենք հետո սրա հարցերը կլուծենք ապեր։ Դավայ, դավայ շարժվի շուտ արա։ Բեկալ։ Ես արա դե լավ էլի արա, մի քիչ շուստրի էլ եք արա։
Հո չեմ տանելու հետը, սարա, մնացոյ։ Թամաշ, ու տարա։ Zarty, babi Kelly, babi. A per vochchori pony. A per vochchori pony. A per vochchori pony, babi. Եբեր հասկացան գրա հեքնվում է, միարա, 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 միարա։ Եբեր դեմի կժարագոցու էլի շուշուտ արարա, ոնց հեք կաշպրոսկու գիմնոցրած մարդկացից են լես յավ, հետո էտ աշկերը բաց հետ տղտղասյատը տնելը թարգ Հազ ինկե գտ չհոգն ես, արա, մենց արի, դավա շուտալ։ Արա, կել, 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 արա, նշանակում մրցավարը, մի գուցե այս որոշումը կաշկուժացնի ամբողջ հանդիպումը, Միգուցը այս դրվակը կդառնա բեկում լայն այս մրցավեճում և մենք կտեսնենք ավելի աշխույժ և դինամիկ խաղ։ Տեսնենք, հարված և 0-1. Ջան, Ջան! Ավելի իսկականից Ջան! Վերա դել ավելի պապիկ է Ջանը մի քիչ ուրախ ասայլի, ընես նամրոցոս ես ասում այն կոյորդը չպալի այլա! Պապիկը ծերացել է, ոչինչ դուրը չի գալիս. Նրի բիծոյա դարձյանա! Եա, բարյա խորժակ տղեք. Շնորակալություն. Օբրես, Աբեր, բայ ինչ գլես կոմեր Հեջ, ճամս ճան, եկա պաչիվս կարեմ։ Հետ պաչիվը չեր կաղամ աղը կարեիր, կուրը չի տորով է դարգնը իր էլ է։ Հեջ, ճան, նենցա, որ կաղա վաղը չէ ասցնեի կարեի, դրամար ասի եսօր կամս տեղ կարեմ։ Մնաց ճան, եթե բանար ես Մնաց ճան, ես ձերոնք են ուղարկ է, հա? Այյը. Ճան, արա, հետ պահանրից մի քիչ տու, մի հատ է տուր. Ասեք, ասեք ստե։ Համբարձում ինչ է հերը։ Այ՜, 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 այ՜,
Բարի։ Բայ։ Եյ, արդեն շատ են, ճանաչում եմ, մերսի ես ուղարկում։ Լավ, լսի ինչ եմ ասում, մնա ժան, այպես ժան։ Մամայի, պապային կասես, ապեմ շատ գոհ շնորհակալ են, կասես ջերմշյանը, շատ շնորհակալ ու գոհ ցավը տան, հա։ Անպայման կասեմ։ Պապիկսի, հա։ Տղեք ես են, չի քնուկ չեք։ Ասատուր ջան, արի մեզ միացիր։ Ախր այ մնաշ ջան, ի՞նչ ցեզի միանամ, օրեկան ցեզի բռնեցին ին վրենակ խոսան։ Քո վրենը չի պետք խոսաս, դե եւ հետո կա։ Քո վրեն հեչալ չեն խոսա։ Պաստորեն էստեղ է։ Բա, բարի ախոր ջան։ Ավետ, արի մեզ հետ մի կտոր բանկեր։ Չէ, շնորհակալ եմ։ Ինչպես է, Ավետ ջան, Ասատուր ջան, համեցեք, մեզ միացեք։ Եկեք։ Մնաս, դու մի ադվաֆնին։ Տղեր, լավ է սեղան, ավքեք օրեթակ քնիք։ Ասո ջան, դու կերար աղբեր ջան, Անուշ էլ է, դե հիմա զորով կերեք, հա, չեք կարում, բայց կերեք այդ բակ առաջ, դու սող կռնդի կետ, հա, բայ։ Հա։ Բարա բաբու մնաց լերկոտ մեջ են։ Հավայ, դավայ, գերեք հա։ Ասում եմ, ես ռադիոյի գաղափարը լավն էր, չէ՞։ Հա, դու հզոր ուղեղ ունես, դի կուզեիր չէի։ Չէ, ջիգեր ջան, Մելո ջան, ես արել եմ զուտ քո համար, որ դու զուտ ֆուտբոլ նայես ու զուտ Լսեք, Գագո, զուտ քեզի համար Սիբիրից Ղայդին Մարոսկո կազանգել եմ արդեն։ Եանի բանը սերեմ ի համար գլոխ կտովասա։ Հա, Մելո ջան։ Բավոր ապենան չսարքեն չեր բռնի։ Ինչ չեր բռնեցո։ Հա, ցավ է, Գագո։ Դիպան ընդհանրապես շատ կտրուկ։ Լավ, всё, սուսեք, սկսվա։ Այս արդյունքում որոշվեց 11 մետրանոցների միջոցով։ Ի Ես չէ։ Սոր ինչ եղավ դու։ Տղեր կանտենեն ուր ա։ Ե Մենո անտենեն չկա ապեր։ Մեր ճապը ես բրծա։ Ջան ջան, ես կլնի։ Այո, ես ոնտերի որդիս փոքի մի, այն կոլորդը չեմլի։ Այ մարդ ասում կլնի թե չէ։ Աբեր էդ բրի լարնա, պետք է դի փոքի դուրն է հատ դիմսի։ Ոսո գնա շուտ արա։ Վերջ տվեք։ Տղեք, արագացեք, մի բան արեք։ Պապի ձեր գծի։ Թողնել։ Յա։ Ստեղ են, հայտ ու դո խմող տղերքը։ Հերթապանել, զինվորների հետ նստած ուտում խմում քեֆ անում։ Մալադես Փիլումյան։ Շատ լավ ես ծառայում, շատ։ Քեֆս բերում ես ոչտե։ Մի սերժանտը գաուբ վախտում է, ես մեկն էլ ստեղ խնջույք անում։ Դուրս եկեք, դուրս շարվեք։ Արա։ Ամոթ ձեզ, երկրորդ վաշտ։ Ամոթ ձեզ։ Ձեզ վատ են կերակրում, որ գիշերը հելնում հաց եք ուտում, հա՞։ Մնացական։ Չէիր կարա քո կապոցի հարցերը ցերեկով լուծեիր, պրծնեիր։ Թե ասում մենակ ուտեիր, էլի ընկերներից հետ ուտեիր, բայց գիշերով չէ, քնելու ժամին, դիտովկում։ Հիրումյան, ձեր փողը չթողնաս հետները մասնակցում ես։ Լավ չի, Փիլումյան, լավ չի։ Դու չես զգում, որ ջոկի հրամանատար ես։ Նենց ծառայեմ, ոնց որ շարքայինը կծառայեր։ Այդ շարքայինի հոգեբանությունը մեջտը տանի։ Դե դու չես կարա ջոկի հրամանատարն ես։ Լավ չի, Փիլումյան, լավ չի։ Սենց որ շարունակես, քեզ կկոչում ազրկեն։ Thank you.
Չէ, ապեր, ես մնում եմ նույն կարծիքին, արա։ Որ ապեր իշխոր մեկը գանա, սիլա բշտիկյորին ասիլա վերջ, արա։ Հակոբյանը։ Արա ինչ Հակոբյան, Հակոբյանը մեր է թայցեր ուտում էր է։ Բայլով։ Ինչ եք նայում ինձ։ Ես ալ կմտածեմ, որ ինչ որ մեկը Պիշտիկյանի նսերը։ Որովհետև երբ որ ներս մտավ, ինքը սա ուրենա գերուխում անող տղաները։ Այսինքն ինքը գիտեր, որ մեր Վաշտի մեջը գերուխում կկատարվի։ Խո, բայց Հակոբյանը մեր խետն էր։ Համ էլ ինքն այն դեպքից հետո շատ է փոխվել։ Որը, որ այդ ջարեն պիտի ընկներ։ Հա։ Վարոսի օգնությունն Հակոբյանի շոկի մեջ է գցել։ Համ էլ հոսպիտալում Վարոսը նորից զգուշացուց է Հակոբյանին, որ չէ թաշտաբ այդ մալ բաներս, էլի խոսքի չծախա մեզի։ Չէ, Ավետ, ընձիկ թվա լրիվ ուրիշ մարդ ասողն։ Հաստատ։ Հա, ապեր, հաստատ։ Ապեր, մենք ոչ մեկի չենք ասի, ապեր։ Հա, տեսել եմ։ Զինվորներ ենք մենք, գայլում ենք վստա, ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպարտ, մեզ նով է կանդում։